Ադրբեջանը պետական մակարդակով եւ պետական միջոցներով սնվող հերոստանգերություն երեթերում զարգացնում է այսպես կոչված արևմտյան Ադրբեջան խոսույթը եւ այդ նպատակով եթեր առարձակվող ղեկավարի տեսության կանխատեսումների ընթացքում ավելացրել են իրենց բնորոշմամբ արևմտյան Ադրբեջանի քարտեզը, որը ներառում է նաեւ Երևանը, Սևանը, Սյունիքը, Արարատը։ R68 հիմնի զրույցում գեոդեզիստ քարտեզագիր Էլմա էլեկտրոնային քարտեզի ղեկավար Շահին Շահինյանը ասաց, որ Ադրբեջանի կողմից այս քայլը քարոշական բնույթ է կրում։ Իհարկե, Ադրբեջանի կողմից նման հրապարակումները բավականին վտանգներ են պարունակում, քանի որ աստիճանաբար արմատանում են արևմտյան Ադրբեջանի գաղափարները, այսինքն տարածքային պահանջներ են ներկայացնում Հայաստանին, նշեց Շահին Շահինյանը։ Քարտեզագիրը մեզ հետ զրույցում նաև ասաց, որ այս ամենին տրամաբանորեն պետք է լինի միջազգային լուրջ արձագանք, այսինքն հայկական կողմից պետք է արդ բարձրացվի միջազգային ազգաներում տվյալ հարցը վերաբերյալ։ Բացի այդ, պետք է հասկանալ, որ սա Ադրբեջանի կողմից պրակտիկ կիրառություն չունի, այսինքն օրինակ Հայաստանի տարածքում ադրբեջանցիներ չեն ապրում, եւ եղանակի տեսությունը հայտնել Հայաստանի տարածքի վերաբերյալ Ադրբեջանի բնակության համար առասարակ էական չէ։ Սա քարոշական գործիք ու մոտեցում է, որը նպատակ ունի Հայաստանի տարածքային նոր պահանջներ ներկայացնել, ինչպես տարածքային պահանջներ ներկայացրեցին Արցախի նկատմամբ, եւ հիմա այլ ըստ էության ամբողջ գործընթացն այնպես են տանում, թե ամբողջ Արցախն իրենցն է։ Հիմա այլ Ադրբեջանի պահանջները հասնում են դեպի Վայոց Սոր, Սյունիք, Գեղարքունիք, ընդհուպ մինչև Երևան, շեշտեց Շահին Շահինյանը։ Ադրբեջանցի որոշ վերլուծաբանների բնորոշմամբ կարոշական այս հնարքը հայհանրությանը սադրելու նպատակ ունի, ինչպես ասում են, պարզապես տրոլինգ էր, սադրիչ գործողություն։ Արդյոք ադրբեջանական կողմը պետք է պետական մակարդակով պատասխանել, իսկ եթե ոչ, ապա գուցե պետք է արձագանքային կառույցը, որին միավորվեց Գեոդեզիա և Քարտեզագիտության ինստիտուտը։ Մեր այս հարցին գեոդեզիստ քարտեզագիրը պատասխանեց. Ես չգիտեմ։ Այս կառույցունի Գեոդեզիա և Քարտեզագիտության ինստիտուտի նույն գործառույթները, այսինքն նույն տեխնիկական ու գիտական հնարավորությունները։ Ես նմանատիպ կառույց չգիտեմ։ Ռուս-թուրքական համատեղ ռազմական ագրեսիան 1920 թվականի նպատակ ուներ ոչնչացնել ազգերի լիգայի անդամ ու առաջին համաշխարհային պատերազմի ախտող երկրներից մեկը հանդիսացող ու միջազգային հանրության կողմից ճանաչված սահմաններ ունեցող Հայաստանի Հանրապետությունը և տիրանալ նրա տարածքներին, ռուսները և թուրքերը։ Միմյանց միջով բաժանելով հայկական տարածքները տիրացան Արաֆային Կովկասին, ստեղծելով արեստական Արբանյակ պետություն Ադրբեջան անունով։ Այսպես սկսվեց ռուս-թուրքական ստատուս քվոյի ձևավորումը Արաֆային Կովկասում, որը 1921 թվականին ապօրինի ամրագրվեց Մոսկվա և Կարսի պայմանագրերով։ Հայաստանը հայտնվեց ռուս-թուրքական ակցիաների մեջ։ 2020 թվականի ռուս-թուրքական համատեղ ռազմական ագրեսիան նպատակ ուներ վերականգնել Մոսկվա և Կարսի պայմանագրերի ստատուս քվոն, որը հայերին հաջողվել էր մասամբ կոտրել 1992-94 թվականների Արցախյան առաջին պատերազմի ժամանակ։ Ռուսները, թուրքերը և ադրբեջանցիները չեն կարող հանդուրժել անկախ, ինքնիշխան և արևմուտքի հետ դաշնակցող Հայաստանի Հանրապետությունը, որը հետամուտ կլինի հայկական հարցի լուծմանը, օգտագործելով իր ունեցած և միջազգային իրավունքի վրա հիմնված օրինական բոլոր փաստաթղթերը։ Ռուսական կայսրությունը և ներկայիս Թուրքիան կարող են գոյատևել միայն հայկական տարածքների և շահերի հաշվին, այլապես նրանք դատապարտված են մասնատման և տապալման, սակայն ամեն ինչ ունի սկիզբն ու վերջը։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը հայտնել է, որ ՄԱԿ արդարադատության միջազգային դատարանը վերաստատել է 2023 թվականի փետրվարի 22-ի որոշումը, ըստ որի Ադրբեջանը պարտավոր է միջոցներ ձեռնարկել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժը վերականգնելու համար։ Անշուշտ ողջունելի է, որ ՄԱԿ արդարադատության միջազգային դատարանը վերաստատել է իր ամիսների վաղեմության որոշումը, բայց այդ որոշումն ամիսներ շարունակ մնում է թղթի վրա, և Ադրբեջանը ոչ միայն որևէ քայլ չի արել միջանցքով ազատ տեղաշարժը վերականգնելու համար, այլ գործնականում ավելի է խստացրել Արցախի շրջափակումը, անջատելով նաև Հայաստանից մատակարարվող գազը ու էլեկտրաէներգիան։ Ըստ այդ հարցի առաջանում, ինչ արժեք ունի դատարանի վերաստատած որոշումը, որը վերաբերվում է չկատարվող որոշման, առավել ևս, որ այդ որոշումն ինքնին կարող է առաջացնել հարցեր, օրինակ ինչ է նշանակում, Ադրբեջանը պետք է ձեռնարկի իր տրամադրության տակ եղած բոլոր միջոցները, եթե սահմանված չէ այդ միջոցները ձեռնարկելու որևէ չափորոշիչ, որևէ նշաձող և որևէ ժամկետ։ Ադրբեջանի վերջը կարող է ասել, որ ձեռնարկում է միջոցներ, պարզապես ժամանակ է պետք, կամ ինքն ապահովում է ազատ տեղաշարժ, իսկ անձնագրային ստուգում սահմանում է տեղաշարժի անվտանգությունը ապահովելու համար։ Այլ կերպ ասած, ՀԱԳ-ի արդարադատության դատարանի վճռը ոչ միայն մնում է թղթի վրա, այլև թղթի վրա եղածնել խորքային առումով բավականին հարաբերական է։ Ըստ այդմ, առավել կարևոր կլիներ ոչ թե վերաստատելը, այլ վճռի իրականացման ուղված նոր քայլեր կատարելը, սահմանելով կոնկրետություն, նաև անդրադառնալով ՄԱԿ-ի դերին, որպես միջազգային դատարանի չկատարվող վճռների համար պատասխանատու կարևորագույն ինստիտուտի։ Իհարկե, որքանով է դատարանը իրավասու այդ անդրադարձին և դերը մատնանշելուն, կասեն թերևս միջազգային իրավունքի մասնագետները, սակայն իրավիճակը Արցախում վաղուց այնպիսին չէ, որ չկատարվող վճռների վերաստատումը չի կարող լինել գոհացուցիչ,
Եվ անգամ մխիթարություն լինել չի կարող։ Միաժամանակ այդ պատկերը գործնականում հերթական անգամ վկայում էին, որ դե ֆակտո գոյություն ունի միջազգային հարաբերությունների եւ անվտանգության համակարգ։ Եվ լուծումներ գտնել այդ համակարգի դե յուրե գոյության եւ դե ֆակտո բացակայության պայմաններում ինքնախապեյություն է։ Դա իհարկե չի նշանակում, որ պետք չի աշխատել թեկուս թղթի վրա մնացող որոշումների եւ վճռների ուղղությամբ, բայց ունենալ պատրանք, որ դրանք լուծում են ավելորդ է։ Այդ դեպքում որտեղ փնտրել լուծումներ։ Դրանք թերևս ընկած են երկու հարաբերությունների դաշտում, որ Հայաստանը պետք է ունենար ռեգիոնալ և արտարեգիոնալ խոշոր տերությունների հետ։ Ադրբեջանի հասարակական կազմակերպությունները դիմում են հղել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Արաֆային Կովկասի տարածաշրջանում Հայաստանի անկարծունեբերության կողմից բնապահպանական կայունության խախտման վերաբերյալ։ Այս մասին գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Պարոն վարչապետ, մենք Ադրբեջանի Հանրապետությունում գործող ներքոստորագրյալ քաղաքական հասարակության կազմակերպություններից գրում ենք այս նամակը, հայտնելով մեր խորը մտահոգությունը Հայաստանի Հանրապետության անկարծունեբերության ոլորտում միջազգային բնապահպանական նորմերի և չափանիշների կոպտագույն խախտումներով իրականացվող գործունեության տարածաշրջանային և գլոբալ բնապահպանական ազդեցությունների հետևանքով առաջացած լուրջ բնապահպանական ճգնաժամի կապակցությամբ շարունակվող անկարծունեբերական աշխատանքների արդյունքում էկոմակարգի ոչնչացումը վտանգ է ներկայացնում ոչ միայն Հայաստանի, այլև հարևան երկրների շրջակա միջավայրի համար։ Բնապահպանական վնասների անդրսահմանային բնույթը վտանգում է տարածաշրջանի և նրա սահմաններից դուրս գտնվող համայնքների առողջությունը ու բարեկեցությունը։ Պահանջում ենք դադարեցնել միջազգային բնապահպանական նորմերի ու չափանիշների, տարածաշրջանի բնակության իրավունքների խախտմամբ իրականացվող անկարծունեբերական աշխատանքները, ասված է նամակում։ Ադրբեջանցիները կոչին արել Հայաստանի Հանրապետությանը անհապաղ դադարեցնել մի շարք ձեռնարկություններ, այդ թվում Քաջարանում Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատի, Կապանի լեռնահարստացուցիչ կոմբինատի, Ագրակի պղնձամոլիբդենային կոմբինատի, Սոտքի ոսկու հանքի, Աղթալայի անկավայրի, Գեղարքունիքի պղնձաձուլարանի գործունեությունը, ինչպես նաև Երասխում նոր մետալուրգական գործարանի կառուցումը։ Համացանցում նոր տեսանյութ է տարածվում Ակարի կամրջից, որտեղ երևում է, ինչպես են ռուս խաղապահները տապալում Հայաստանի սուվերեն տարածքում Ադրբեջանի կողմից ապօրինաբար տեղադրված դրոշը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ ծառայությունը հայտնել էր, որ հունիսի 15-ին 8:40-ի սահմաններում Ադրբեջանի սահմանապահ ծառայության մի խումբ ծառայողներ Ակարի կամրջի ուղղությամբ բարձրացման փորձ են կատարել Հայաստանի տարածքում դրոշ տեղադրելու նպատակով։ Նշվում է, որ հայկական կողմի ձեռնարկած միջոցների արդյունքում Ադրբեջանցի զինծառայողների առաջխաղացման և Հայաստանի տարածքում դրոշ տեղադրելու փորձը կանխվել էր։ Մայիսի 26-ին մարտական դիրքեր սնունդ տանող Հայաստանի Զու-2 զինծառայողներին, Հարություն Նովակիմյանին և Կարեն Ղազարյանին, ադրբեջանցիները առևանգել են և տեղափոխել Բաքու։ Այժմ նրանց դատում են։ Երեք տեղեկացանք, որ այս կեղծ քրեական գործով ադրբեջանցի դատախազը հայ զինծառայողների համար 12 տարվա ազատազրկում է պահանջել դատարանից, և անկախ նրանից, որ Հայաստանի իշխանությունը խաղաղության դարաշրջան է բացել և անգամ դիմել է մարդու իրավունքների Եվրոպական դատարան, այս առևանգման ու դատավարության դեպքով ագրեսորը որոշել է ավարտին հասցնել հաշվի արդարը, ոչ մի անցանք չգործած հայ զինծառայողների նկատմամբ։